Հակոբ Պետրոսյանն ապրում է Մայրաքաղաքի Նորարեշ թաղամասում։ Տաքսի է վարում եւ հանապազորյա ծախսերն այդ կերպ հոգում։ Գործի բերումով պարբերաբար տարբեր քաղաքներում է լինում։ Դեկտեմբերի 18-ին էլ Մասիսում էր, ավելի ճիշտ ոստիկանության Մասիսի բաժնում, բայց ոչ թե իր կամքով էր եկել կամ հաճախորդ բերել, այլ բերման էր ենթարկվել։ Պաճառը նրա գիշերային արկածախնդրություններն էին, որոնք աննկատ չէին մնացել փորձառու ոստիկաններից։ Դեկտեմբերի 17-ին գիշերային շրջագայություն կատարելու ընթացքում Մասիս քաղաքում նկատեցինք կասկածելի արտասահմանյան մակնիշի մի ավտոմեքենա, որը բեռնված վիճակում էր։ Հետապնդեցինք այդ մեքենային, սակայն նա փախուստի դիմեց, ժամեր անց ճշտեցինք մեքենայի վարորդի ինքնությունը եւ վերջինիս բերման ենթարկեցինք ոստիկանության Մասի բաժին։ Խուզարկությամբ Հակոբ Պետրոսյանի վարած ավտոմեքենայում հայտնաբերվեցին մեքենայի 4 մարդկոց եւ 2 անվադող իրենց անվահեցերով։ Խաչաձև արձակնությունների արդյունքում Պետրոսյանը ստիպված էր խոստովանական բացատրություն տալ։ Ապօրինի պահուստը ձեռք էր բերել հիշյալ գիշերը, երբ եկել էր Մասիս։ Մի քիչ շրջել էր աչքի տակ առել այնպիսի մեքենաներ, որոնց դռները կարող էր հեշտությամբ բացել ու սկսել էր գողություններ կատարել։ Ըստ Պետրոսյանի պարտքեր ուներ, որոնք պետք է հնարավորինս շուտ մարեր, ու թեև աշխատանք ուներ, բայց վաստակածը չէր բավարարում։ Որոշել էր հեշտ փող աշխատել, բայց ծրագրածն ավարտին չէր հասցրել։ Գողոնն արգրաված է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի դեկտեմբերի 23-ից 24-ն ընկած ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 8 դեպքից բացահայտվել է 7-ը։ Բացահայտվել է գողության 4, խուլիգանության 1, յուրացման և խարդախության 2-ական դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 1 և գողության 2 դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 10 պատահար, ինչի հետևանքով 18 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Որպես անհայտ կորած որոնվում է Երևան քաղաքի բնակիչ 1994 թվականին ծնված Արթուր Արտյոմի Ագագուլյանը, որը դեկտեմբերի 18-ին դուրս է եկել Կիլիկի ավտոկայանից եւ անհայտ կորել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Արթուր Ագագուլյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել ոստիկանության Մալայզիայի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 39 97 74 094 41 01 32 հեռախոսահամարներով։ Դեկտեմբերի 23-ին ժամը 20:35-ի սահմաններում ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչությունից ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս ոստիկանության Վանաձորի բազումի եւ Տավուշի բաժնի աշխատակիցները Բերդ քաղաքից հայտնաբերել եւ բազումի բաժին բերման են ենթարկել Վանաձորի բնակիչ 1981 թվականին ծնված Արմեն Ղազարյանին, որը հետախուզվում էր քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի առաջին եւ 178-րդ հոդվածի առաջին եւ երկրորդ մասերի մեղադրանքով։ Խափանման միջոց է ընդրված կալանավորումը։ Օրերս ոստիկանությունում տեղի ունեցավ Հայաստանի մարզերում համայնքային ոստիկանության կայացմանն աջակցելուն ուղված փորձնական ծրագրի արդյունքներն ամփոփող զեկույցի շնորհանդեսը, որին ներկա էին ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի իրավական հետազոտությունների ազգային կենտրոն հասարակական կազմակերպության ներկայացուցիչներ եւ ոստիկանության շահագրգիռ ստորաբաժանումների ղեկավար ծառայողներ։ Ոստիկանության աջակցությամբ նշված կազմակերպությունները մարտի 10-ից հոկտեմբերի 31-ը ոստիկանության Կոտայքի մարզային վարչության հրազդանի Չարենցավ և Եղվարդի տարածքային բաժիններում իրականացրել են համայնքային ոստիկանության համայնքային խորհրդների ստեղծման ու համայնքային ոստիկանների իրավական գիտելիքների կատարելագործման ուղված եռափուլ ծրագիր։ Ծրագրի առաջին փուլում փորձագիտական խմբի կողմից իրականացվեց գնահատում բացահայտելու համար համայնքային ոստիկանների գործառութային ծանրաբեռնվածությունը, համայնքի այլ միավորումների ու ինստիտուտների հետ շփվելու հաճախականությունը։ Երկրորդ փուլում փորձագետները հրազդանի Չարենցավանի և Եղվարդի բնակիչների շրջանում իրականացրին մոնիթորինգ արձելու քաղաքացիների եւ ոստիկանության միջև շփումների հաճախականությունը եւ ոստիկանության հանդեպ քաղաքացիների գոհունակության աստիճանը։ Ծրագրի երրորդ փուլում փորձագիտական խմբի անդամները հանդիպումներ ունեցան համայնքի շահագրգիռ մարմինների եւ բնակիչների հետ։ Ներկայացվեցին համայնքային ոստիկանության մոդելը եւ դրանում համայնքային խորհուրդների դերն ու նշանակությունը։ Ծրագրի ընթացքում հրազդան Չարենցավան եւ Եղվարդ քաղաքներում ձևավորվեցին համայնքային խորհուրդներ, նախապատրաստվեցին համայնքային խորհուրդների գործողությունների ծրագրեր եւ այլ անհրաժեշտ փաստաթղթերի ձևանմուշներ։ Կատարված աշխատանքները իրավական եւ կազմակերպչական հիմք կհանդիսանան նաեւ այլ մարզերում։